Երկրին այսօր այս հատվածում էլ անդրադառնանք եղանակային կանխատեսումներին եւ ներկայացնենք թե ինչ եղանակ են կանխատեսում օթերութաբանները մեր հանրապետությունում։ Բարի երեկո, Արմինե։ Բարի երեկո բոլորին, երկրի եղանակի մասին ժոպեներ անց։ Միջազգային լրահոսից առանձնացրել եմ ուշագրավ նորություններ եղանակին վերաբերող, այս պահին ներկայացնեմ դրանք։ Մեծ Բրիտանիայում ուժեղ քամին հակառակ կողմ է շրջել Քինդերգետի վրայի ջրվեժը։ Բնության այս հազվագյուտ երևույթը, երբ փոխվում է ջրվեժի ուղղությունը, նկարահանվել է Դերբիշիրում։ Ռուսաստանում էլ անոմար շոգ եղանակ է գրանցվել։ Օդի ջերմաստիճանը բարձրացել է 18.4 աստիճանի, իսկ այսպիսի տաք հոկտեմբեր վերջին անգամ 25 տարի առաջ է եղել։ Սպասվում է, որ մայրաքաղաք Մոսկվայում ջերմաստիճանը կսկսի իջնել մյուս շաբաթվանից։ Ահա այսքանն էին ուշագրավ նորությունները, իսկ մեր տարածաշրջանում կշարունակի գործել անտիցիկլոնային դաշտը։ Ամենուրեք եղանակը կկայունանա, քամին կլինի արևելյան 3-ից 8 մետր վարկյան արագությամբ, բավականին բարձր ջերմաստիճաններ են սպասվում մեր հանրապետության մարզերում։ Այժմ ծանոթանանք դրանց։ Շիրակում, Արագածոտնի լեռներում, Կոտայքում եւ Գեղարքունիքում գիշերային ժամերին սպասվում է 0-ին մոտ ցերեկը 22 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 9, ցերեկը մինչեւ 25 աստիճան տաքություն է սպասվում։ Արմավիրում, Արարատում, Վայոցձորի լեռնային շրջաններում գիշերային ժամերին օդի ջերմաստիճանը կլինի 6, ցերեկային ժամերին 26 աստիճան տաքություն։ Լորվամարզում նույնպես տեղումները կդադարեն, գիշերային ժամերին այստեղ սպասվում է 3, ցերեկը մինչև 20 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը 5, ցերեկը մինչև 22 աստիճան տաքություն է սպասվում։ Սյունիքի նախալեռներում գիշերային ժամերին օդի ջերմաստիճանը կլինի 4, ցերեկը 17 աստիճան տաքություն։ Սյունիքի հովիտներում գիշերը 11, ցերեկը մինչև 20 աստիճան տաքություն։ Արցախում սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերային ժամերին այստեղ օդի ջերմաստիճանը կլինի 8, ցերեկային ժամերին 29 աստիճան տաքություն։ Ջավախքում գործող ցիկլոնային դաշտը վերջապես հեռացել, այստեղ գործում է անտիցիկլոնային դաշտը, սպասվում է առանց տեղումների եղանակ, միայն թե գիշերային ժամերին սպասվում են ցածր ջերմաստիճաններ, գիշերը կդիտվի 0, ցերեկը 15 աստիճան տաքություն։ Մայրաքաղաք Երևանում եղանակը կլինի կայուն, բավականին շոգ եղանակ է սպասվում, գիշերը կդիտվի 10, ցերեկը մինչև 26 աստիճան տաքություն։ Եղանակային տեղեկատվությունն այս պահի դրությամբ այսքաններ։